Եվ այսպես ուշադրություն, հրատապտեղեկատվություն և շատ կարևորը դիտեք միջև, վերջ ինչ է պատահել, որ արագ կերպով ադրբեջանցները լքում են Լեռնային Ղարաբաղը։ Լեռնային Ղարաբաղում գտնվող ադրբեջանցների մեծամասնությունը այսքան ժամանակ փաստորեն եղել է խմիշկների և թմրանյութերի ազդեցության տակ, որպեսզի այդ վախը կարողանան հաղթահարել, ինչպես որ անում էին իրենց զինվորները մեր տղաների դիրքերի վրա կրակ բացելուց առաջ, մի լավ թմրանյութ էին ընդունում ու նոր սկսում իրենց հարձակումները։ Լեռնային Ղարաբաղի գրավյալ տարածքներում պտտվում է տեղեկատվություն, որ հայերը կրկին վերադառնալու են իրենց տարածքներ և ինչ-որ պետություններ կանգնած են Հայաստանի կողքին և ծրագրում են նոր ռազմական գործողություններ, որը արդեն Ադրբեջանին է տանելու խայտառակ պարտության և քոքից կտրվելու են Լեռնային Ղարաբաղում տեղակայված բոլոր ադրբեջանական համայնքները, բնակչությունը դուրս է շպրտվելու այդ տարածքներից և եթե նրանց բախտ վիճարկվի, նրանք կարող են ողջ մնալ։ Այսպիսի հայտարարություններ են անում Ղարաբաղում, ինչի հետևանքն է սա։ Սրա հետևանքը Ալիևի վարած քաղաքականությունն է։ Չգիտենք Հայաստանը պատրաստվում է Ղարաբաղը հետ վերադարձնել, թե չէ, և Հայաստանի կողքին կան այդ ուժերը իրականում, թե ոչ։ Ըստ էության, նման առաջարկ Հայաստանը չի ստացել, Հայաստանի իշխանությունները երբևիցե այս շրջանում նման հայտարարություններ չեն արել։ Բնական է նաև նա, որ եթե կա նման մտադրություն, դա չի հրապարակվելու, չի ասվելու, և եթե կան աջակցող պետություններ, բնականաբար Հայաստանին չեն աջակցելու, բացեի բաց, որ Ադրբեջանն ու Թուրքիան տեսնի ու նրանք էլ Ադրբեջանի ու Թուրքիայի հետ լարեն իրենց հարաբերությունները։ Հայաստանի կաջակցեն, ուղղակի սուս ու փուս, որ ոչ մի պետություն չի մնա, նույնը անում է Ֆրանսիան, նույնը անում է Ռուսաստանը, հիմա էլ չի անում, որովհետև այնքան չարեց, որ կանգնեցինք պետական մակարդակով, ասեցինք դուք չեք անում էլ։ Ռուսաստանը բայց երբեք Հայաստանի Հանրապետությանը չի դրթի նոր պատերազմի Լեռնային Ղարաբաղը ետ վերադարձնելու համար։ Հիմա դա կարող է լինի ինչ-որ ժամանակ անց, և նաև հայտարարվեց հետևյալը պետական մակարդակով, որ թե 90-ականների հաղթանակն էր պլանավորած, թե նաև այս 20 թվականի պարտություններ պլանավորված գերտերությունների կողմից։ Եթե չենք սխալվում, սա հայտարարել է Խաչատուր Սուքյասյան, իրականում սա ճիշտ հայտարարություն է, ոչ մի բան տարածաշրջանում չէր կարող կատարվել առանց Ռուսաստանի դաշնության գործնեության։ Ռուսական գործոնը եղել է միշտ, և եթե իր գործոնը եղել է Հայաստանի Հանրապետության պետական շահերի հետ համահունչ կերպով, իրենք Հայաստանին ասել են, մենք քեզ օգնում ենք, մենք քեզ տալիս ենք, ու Ադրբեջանին էլ զգուշացրել են իրենք 90-ականներին, որ դու պետքա պարտվես, դու պետքա հետ քաշվես, թե չէ քո վիճակը լավ չի լինի։ Ադրբեջանին ինչու Ռուսաստանը 90-ականներին գցեց այդ օրը Ղարաբաղը հայերը վերցրեցին, որովհետև Ադրբեջանը ուներ նավթ, և Ադրբեջան այդ նավթը փորձում էր իրացնել եվրոպական շուկա, իսկ այդ շուկան ռուսների ձեռքում էր գտնվում։ Ադրբեջանին այդ ռուսները ասեցին, եթե դու մտնես այդ շուկա, Ղարաբաղին ցտեսություն ասա։ Ադրբեջանը չլսեց Ռուսաստանին, Ղարաբաղին ցտեսություն ասավ, բայց այդ շուկա էլ չմտավ, նոր ա մտել Ադրբեջանը այդ շուկա։ Ինչ արեց Ադրբեջանը, գնաց ռուսների հետ բանակցության, որ ես այդ շուկա չեմ մտնում, կամ մտնում եմ այն երկրներ, որտեղ որ դու չկաս, բայց արի այնպես անենք, Ղարաբաղը հետ վերադառնա ինձ։ Ավելի ճիշտ ոչ թե հետ վերադառնա, Ղարաբաղը երբեք չի եղել Ադրբեջանի մաս, Ղարաբաղը խլենք հայերի ձեռքից և վերցնեմ ինձ։ Ռուսների հետ ձեռքի տվեցին և բանակցություններով բնականաբար չէր ստացվում, 30 տարի դադարելուց հետո Ղարաբաղի հարցը լուծվեց հենց այսպես, ինչպես որ պլանավորված էր ամենասկզբից։ 3 գիշեր ադրբեջանցները կրակահերթ են արձակել միմյանց վրա։ Ադրբեջանական դիրքերը, որը գտնվում է Լեռնային Ղարաբաղի տարբեր հատվածներում և ըստ էության մեկը մյուսին դեմ առ դեմ է տեղակայված, այդ դիրքերից մեկի ուղղությամբ մյուս դիրքը կրակ է արձակում, իմանալով թե կրակում է հայերի վրա, ու սկսվում է փոխադարձ
հրաձգություն, որի արդյունքում մեկ ադրբեջանցի զինվոր սպանվում է սեփական զորամասի այլ զինվորի ձեռքով, մի քանիսը վիրավորվում են և տեղափոխվում են ծանր վիճակում հիվանդանոց։ Ադրբեջանական բանակի տգետության մասին է խոսում այս փաստը, և նաև պետք է արձանագրենք հետևյալը, որ Լեռնային Ղարաբաղի գրավյալ տարածքներում նման դեպքեր շատ են գրանցվում։ Ադրբեջանցի զինվորներ կան, որոնք 20 թվականի պատերազմից մինչև օրս դեռևս գտնվում են բանակում, շատերը պայմանագրային զինծառայող են դարձել, ադրբեջանի իշխանությունները նրանց կարողացել են համոզել, ուղղակի այդպես ոչ լիարժեք հոգեբանական ճշդգրիտ վիճակում գտնվելու արդյունքում նրանք նույնիսկ ինքնասպանություններ են հաճախակի գործում, և Հայաստանի Հանրապետության տարածքը հատած ադրբեջանցների գործը ևս սրան էր վերաբերվում, որ ադրբեջանական բանակում զինվորների հոգեբանությունը գտնվում է ծանր վիճակում, չնայած նրան, որ նրանք Լեռնային Ղարաբաղում հաղթանակ են տոնել, չնայած այդ հաղթանակն էլ հաղթանակ չի կարելի կոչել, որովհետև դա ահաբեկչություն էր խաղաղ բնակչության դեմ, բայց ինչևից իրենք համարում են, որ դա հաղթանակ է, և հաղթանակ տարած բանակի զինվորը ընկճված է, սարսափած է հակառակորդից, ում նկատմամբ որ հաղթանակ է տարել, և այս ամեն ինչը բերում է իր հետևանքներին։ Ադրբեջանական երկու դիրքերը, որը գտնվել է մեկը մյուսի դեմ առ դեմ գիշերվա ընթացքում, դիրքերից մեկի զինվորները լույսեր են արձակում, և հակառակ դիրքը տեսնում է լույսեր, և այդ լույսերի ուղղությամբ առանց որևէ հրահանգներ ստանալու կրակոցներ են արձակում, հպարտանալով թե հարձակում են գործում հայերի վրա, և հայկական դիրքի ուղղությամբ են կրակվածում, սա հայեր են սպանելու, բայց արի ուտես, որ սպանել են ադրբեջանցի և վիրավորել ադրբեջանցներին։ Սա խոսում է ադրբեջանական բանակի ոչ պրոֆեսիոնալ լինելու մասին, և մենք պարտություն ենք կրել այս ոչ պրոֆեսիոնալ բանակին, իհարկե մեր բանակը ունեցել է հաղթանակ տոնելու շանսեր, այդ որ ասում են բանակը թույլ էր, ադրբեջանը ավելի շատ փող ունի և այլն, փողը այստեղ ընդհանրապես շատ քիչ դեր է խաղացել, եթե հայկական բանակը գործեր միասնական, որևէ մեկը չլքեր դիրքը ու չփախչեր, հրամանատարը լիներ իր տեղում, զինվորը իր տեղում, կլինեին ավելի քիչ զոհեր, կլիներ ավելի արագ հաղթանակ, և ադրբեջանական իշխանությունները կզգային պարտության սարսափ